չունի ղեկավարի մեր պետություն եւ ժողովրդին, դա ակնհայտ է, տեղ ես չեմ կասկածում, բայց լուրջ կարող է երկիրը այլ ուղությամբ գնա, այդ վտանգները տեսնում եմ, որի մասին ասում եմ։ Պարոն Սաթիրյան, առաջին նախագահը մեկ այլ տարբերակ առաջարկեց, մանկուսակցական փոխվարչապետը կազմակերպությունները Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Դա ձեզ համար ավելի ընդունելի տարբերակ է, քան թե այս մեկը, եւ եթե դա լիներ, դուք կգնայիք ընտրության ու կդադարեցնեիք պայքարը։ Տեսեք, դա ըստ էության մեր առաջարկածից, այսինքն զուտ անձով է տարբերվում, սկզբունքը նույնն է։ Այդ սկզբունքը մեր համար շատ կարևոր է, որովհետև Վազգեն Մանուկյանը ասել է, ես եւ իմ քաղաքական կուսակցությունը չեն մասնակցելու հաջորդ ընտրություններին։ Հետևաբար այդ սկզբունքը, որ պետք է լինի չեզոք մարդ, դա շատ անհրաժեշտ է։ Մենք ընտրել ենք ոչ թե Վազգեն Մանուկյանին, հետո որոշել ենք սկզբունք, այլ մենք սկզբունք ենք մեջտեղ դրել, որ այդ մարդը պետք է լինի չեզոք։ Այս իմաստով այդ առաջարկը ամբողջությամբ հասկանալի է, ու իր հարցազրույցի այն հատվածը, որ կարա երկրում նոր մղձավան չստեղծվի, սա ևս հասկանալի է ու տրամաբանվում։ Իսկ Մհեր Գրիգորյանի արձանը անց չեն քննարկում, ասենք խնդիրը սկզբունքի մեջ։ Դա Սաղաթելյան, եթե այնուամենայնիվ եղան ընտրությունները եւ այս իշխանությունը նորից իշխանության գա, որքանով կլինի այդ դեպքում ձեր մեղքը, եթե չգնացիք ընտրության եւ ձեր ընտրողը իր չկարողացավ իր քվեն ապահովել, դուք գնայիք ընտրության։ Տեսեք, ես Կիկոսի մայրպես հիշում մի բան ենք ասում, եթե հələ նախ պետքա հրաժարական տա, ազգային ժողով վարչապետ չընտրի, խորհրդարանը լուծարվի, նշանակվի ընտրություն, ինքը հաղթի, հետո այդ ձեր հարցած հարցի պատասխանը տանք, ես վստահ եմ, որ հարցը տեղ չի հասնելու, այսինքն խոսել սենց մի բանի մասին մեր երկրում ստեղծված իրավիճակում ու տարածած շրջանում ոչ մեկ չգիտի վաղը ինչա լինելու, ես ձեր ասած այդ հնարավորությունը չեմ տես։ Պարոն Սաթիրյան, ուղղակի հասկանալ է, որ Նիկոլ Փաշինյանը դարձավ վարչապետի Դե ամբողջ կռիվը հենց այդտեղ է, էլի։ Ամբողջ խնդիրը հենց այդտեղ է, որ ինքը պետքա չդառնա։ Ամբողջ հարցը հենց այդ է, որ ինքը պետքա չդառնա, բայց ինքը ուզում է բռնել աթոռը, չի թողում, եւ ուզում է լինել ժամանակավոր վարչապետ, կառավարությունը շարունակի ԺՊ-ի կարգավիճակով մնա, որ այդ լծակներից օգտվի։ Չունեք հարցերը, մի խոսքով մենք շարունակում ենք, մի վարկյան մի հատ ամփոփեմ։ Բոլորը ես շատ ուրախալի լսեցիք։ Մի հատ ամփոփեմ, հետո խոսենք, հա։ Լրագրողների հարցերն են։ Մենք առաջկայում նաև կունենանք խորհրդի նիստ եւ խորհրդը հանդես կգա հայտարարությամբ, մեր պայքարը շարունակվում է, ու այն ինչ որ ասել ենք, նահանջ չի լինելու, հետ քայլ չի լինելու, դա ուժի մեջ է։ Շնորհակալ եմ բոլորից։